Արդեն 40 տարի հայ սպառողի ընտրությունը մեկն է։ Նրանք ընտրում են ամենապատասխանատու, վստահելի հայրենական արտադրողին։ Ուշադրություն դեպի էկրանին։ 40-ամյա գործունեություն, ալերագործության ոլորտում ավանդույթների հաստատում և որակի սանդղակի սահմանում։ Բաղրամյանի ալերաղաց գործարան։ Ընկերություն, որը հիմնադրումից մինչ օրս գործում է իշահ հայրենիքի բարօրության, հանուն առաջին անհրաժեշտության, ռազմավարական նշանակության մթերքի բարձրակարգ և որակյալ արտադրության։ Առանց քիմիական հավելումների և էկոլոգիապես մաքուր Բաղրամյանի ալյուրը բավարարում է հանրապետության պահանջարկի կեսից ավելին։ Ունենալով 460 աշխատակից, ընկերությունը լուծում է նաև կարևորագույն զբաղվածության և հայրենիքում արարելու խնդիրը։ Ընկերության տնօրեն Վլադիմիր Գասպարյանը և նրա գաղափարակիցները տարեց տարի կրկնապատկում են ջանքերը, մշտապես աչքի ընկնելով նորարարական գաղափարներով և համալրելով գործարանը աշխարհում առկա վերջին սերնդի արտադրական լաբորատոր սարքավորումներով։ Բաղրամյանի ալերաղաց գործարանի հայրենանվեր գործունեությունը մշտապես արժանանում է գնահատանքի թե հայրենիքում, թե դրա սահմաններից դուրս։ Շնորհիվ ճիշտ ռազմավարության և ժամանակակից տեխնոլոգիաներ ներդնելուն, ընկերությունն իր ոլորտի բացարձակ առաջատարն է և որակ սահմանողը։ Էկոլոգիապես մաքուր, բարձրորակ, արտադրված սիրով։ Բաղրամյանի ալերաղաց գործարան։ Պատասխանատվություն յուրաքանչյուր ցորեն հատիկի համար։ Բարձր վարկանիշով առաջատար ընկերություն անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Բաղրամյանի ալերաղաց գործարանի տնօրեն Վլադիմիր Գասպարյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Բաղրամյանի ալերաղաց գործարանի տնօրեն Վլադիմիր Գասպարյանին։ Իսկ մրցանակը կհանձնի Հայաստանի գործատուների հանրապետական միության գործադիր տնօրեն Լիլիթ Ադամյանը։ Բոլոր հայ գործարարները արժանի են միշտ բարձր գնահատանքի, քանի որ իրենք ոչ միայն արժեք են ստեղծում իրենց ընտանիքի, ընկերությունների համար, այլև նպաստում են իրենց գործունեությամբ մեր տնտեսության զարգացմանը։ Ողջունում եմ և իհարկե սիրով ձեզ կտամ այս մրցանակը։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ մրցանակի համար, ինչքան պարտավորեցնող է մրցանակը։ Գովելի է նման մրցանակ ստանալը և դրանից բխում է նաև ապագա պարտավորություն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր սպառողներին և շնորհակալություն եմ հայտնեմ ամբողջ անձնակազմին Բաղրամյանի ալերաղաց գործարանի։